Հերթական ծաղկաձորյան երրորդ հավաքանգիստն այս անգամ Լորեցիային ուսանողների համար, ովքեր կրթություն են ստանում Երևանում, ձմեռային զվարճանքների քաղաքում 200 երիտասարդները ավանդույթի համաձայն ոչ միայն զվարճանում են, նաև մասնակցում են ինտելեկտուալ խաղերի, ունենում են հանդիպումներ ավագ սերնդի ներկայացուցիչների հետ, անցկացվում են սպորտային և մշակութային միջազգային միջոցառումներ։ Լորեցի երիտասարդներին համախմբված տեսնել այս ամենին նախաձեռնող ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գլխավոր նպատակն է։ Վերջինս համախմբվածության, նոր գաղափարներով հանդես գալու և լավ սովորելու կոչեր հնչեցնում է պարբերաբար, երբ հանդիպում է ուսանողների հետ։ 21-րդ դարում մարդու գլխավոր և առաջնային ձեռքբերումը պետք է լինի որակյալ կրթությունը, սա մնացած բոլոր հաջողությունների հիմքն է, այսօրվա երիտասարդը սա պետք է լավ գիտակցի։ Ժամանակը ճիշտ օգտագործեք և ասացի, առաջի մեծ ուժը դա մարդու մտքի ուժն է, լուրջ ուշադրություն դարձրեք ուսմանը, շատ լուրջ։ Կյանքը պայքարա, մտքի չգունություն, եթե դուք չունեցաք, աշխարհը տեսանելի չի լինելու ձեզ։ Այսօրվա ուսանողների համար գայթակղությունները և հիասթափությունները շատ են, բայց երբեք չպետք է հիասթափվել կամ գայթակղվել այն հասակակիցներից, ովքեր կամ պետական կամ ծնողների հնարավորություններն են դարձնում դրոշակ։ Երիտասարդը պետք է լինի ինքնուրույն և զինված գիտելիքով, պետք է պայքարել, հասնել հաջողությունների և թեմ ու թիկունք լինել միմյանց համար, հիշելով կարևոր է երիտասարդները իրենց խնդիրների հետ մենակ չեն ու այս ամենի մասին են վկայում այն բազմաթիվ նախաձեռնությունները, որոնք կյանքի են կոչվել Կարեն Կարապետյանի ջանքերով։ Նրանք, ովքեր խելացի են, թե գուս փոքրից են սկսել, նա ծիծեռնակը ոնց է բույնը կամաց-կամաց հյուսելով գնում, այդպես էլ այդ խելացի տղաները, աղջիկները իրենց ճանապարհը այդպես արտելով և վերջում ունենում են ավելի ստաբիլ կարգավիճակ, քան նրանք, ովքեր pedagogical հնարավորությունները կամ կոպիտ ասած papai mamai հնարավորությունները օգտագործելով իրենց լավ են ազգում։ Հանկարծ չնեղեք, որ տան հնարավորությունները քիչ են։ Այդ հնարավորությունները ձեզ ստիպում են մտածել ասովորացնում, պայքարել ասովորացնում, իսկ մտածող պայքարող մարդն հաջողություններ ունենում։ Մեկը կամ մյուսը ձեզնից որոշակի տեղաշարժեր կարձանագրի, ինքը նաև կփորձի իր այդ հարաբերությունները ճիշտ օգտագործել և նորմալ իր շրջանակներում գտնվող երեխաներին փորձել իր աջակցությունը ցույց տալ, որ իրենք էլ որոշակի ճանապարհ անցնեն։ Այս գաղափարախոսությունը համեմված երիտասարդների համար հետաքրքիր ու ուսանելի միջոցառումներով ծաղկաձորյան երրորդ հավաքանգստի մաս է կազմում։ Ուսանողները չեն ժխտում, միևնույն մարզից են, հաճախ նույն քաղաքից կամ թաղամասից, բայց նման շփման հնարավորություն չեն ունենում, առիթը պետք է նպատակային օգտագործել ու այսուհետևս առավել համախմբված լինել։ Միայն լավն եմ լսել, դրա համար փորձեցի անձամբ լինել ներկա ու ինչպես նշում էին մյուսները անցած տարիների փորձից, շատ լավ է ամեն ինչ կազմակերպված, կազմակերպիչները շատ ուշադիր, հոգատար, միջավայրը հիանալի, սա ուղղակի շատ լավ հնարավորություն է Լորեցի երիտասարդների շփում հաստատելու, վերջապես իրար ճանաչելու և հետաքրքիր ժամանակ անցկացնելու համար։ Շատ հետաքրքիր է անցնում մեր առօրյան ու հավաքները ինձ թվում է շատ անհրաժեշտ են մեր երիտասարդության համար, շփվում են իրենց հետ նոր գիտելիքներ, ժամանց, մի քիչ կտրվում են առօրյա հոգսերից և շատ ողջունելի է նման քայլը պարոն Կարապետյանի կողմից և շնորհակալություն նրան այս ամենը կազմակերպելու համար։ Նախ ծանոթներ ենք ձեռքբերում շատ լավ, հանգստանում ենք, նոր ուժերով գնանք, լավ սովորենք։ Իմ կարծիքով նման հավաքները երիտասարդներին տալիս են մոտիվացիա նոր ավելի լավ եռանդով աշխատելու և սովորելու համար։ Երիտասարդների համար ես շատ մեծ բան է։ Նմանատիպ ծրագրերը շատ մեծ հնարավորություն են տալիս ընդգրկվելու և նոր փորձ շփման, փորձ ձեռք բերելու համար։ Շատ գնահատելի է այժմ պատգամավոր Կարեն Կարապետյանի այս քայլը, որ նա միշտ ուսանողներին և երիտասարդությանը ընձեռում է նման հնարավորություն, ավելի լայն շրջապատներ, ավելի լայն հորիզոններ տեսնելու մեր շփման մեջ։ Ճիշտ ասած, հույսերս ոչ թե արդարացվեցին, այլ գերազանցվեցին։ Մեծ հնարավորություն է տալիս քեզ առաջադիմելու մեր երիտասարդների ուժը միավորելու և խմբում աշխատելու համար։ Ձեռքբերումները նույնպես շատ էին, թե գիտելիքների առումով և թե ամենակարևորը ընկերների առումով։
Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի որոշմամբ այս տարի ևս 200 լորեցի երիտասարդ կմեկնի Ծաղկաձոր երորյա հանգստի, հունվարին էլ հավաքհանգիստ կկազմակերպվի Ջավախքի 200 ուսանողի համար։ Այսօրվա տվյալներով ծրագրից օգտվել է մոտ 3000 երիտասարդ, այս եւ բազմաթիվ այլ ծրագրերով Կարապետյանը նպատակ ունի նպաստել մեր երկրում մտավոր ներուժի կատարելագործմանը։ Սարգիս Գոքորյան, Գարմով Սիսյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Ծաղկաձոր, Երևան։ Oh, my sweet, you're my norm, you're my strength, I'm